հետաքրքիր պատմություն կուզենան պատմեմ։ Մենք շատ անգամ կուզենանք փոփոխություն, կուզենանք թաղություն մեր կյանքի մեջ, բայց միշտ կփորձենք մնալ մեկ մագաշտակի վրա ու պատերազմել այն խնդիրների դեմ, որոնք որ առաջանում են։ Արձիֆից մի հատ օրինակ կա, արձիֆի կյանքից։ Տանուր Արման ասում են, արձիֆը դե մենք գիտենք շատ շատ ինքը բարձր է ճախրում, ու հետաշկիրը ասում են, միայն ակրավը կարող է արձիֆի վրա նստել ու կդծահարել իրան։ Հետաշկիրը, երբ որ ակրավը, պատկերացրեք ակրավ ու արձիֆ, արձիֆեն ինքը այն հրաշալի թռչունն է, որ նորա գիտե վեր բարձրանալ, որ նորա իր որսը վերևից է անում, ու այդ ակրավը գալիս ու նստում է արձիֆի վրա։ Գիտեք, արձիֆը չի կանգնում իր այդ սկսում պատերազմել, ինքը իր վրա անգամ ուշադրություն չի դարձնում, ինքը իր թևերը վեր է բարձրացնում ու սկսում է վեր ճախրել, տարածում է թևերը ու սկսում է վեր ճախրել, հետո երբ որ գալիս է այն համապատասխան բարձրությանն է հասնում, այլ ակրավը դեռ չի կարող դիմանալ, ուղղակի վայր է գնում։ Գիտեք, մեզ շատ խնդիրներ ուղղակի մեզանից կգնան, եթե մենք սովորենք Աստծո հոգու քամու ազդեցության ներքո վեր բարձրանալ, եթե մենք թույլ տանք, որպես Սուրբ Հոգու քամին մեզ ավելի ավելի վեր բարձրացնի։ Գիտեք, շատ անգամ խնդիրը հետևյալն է, երբ որ դու կենտրոնացած ես քո առօրյայիդ վրա, երբ որ դու կենտրոնացած ես քո առօրյա խնդիրներիդ վրա, ու ամեն անգամ աղոտկով սկսում ես այդ խնդիրների վրա կենտրոնանալ, աղոտել այդ խնդիրների վրա, գիտեք, շատ անգամ հարցի լուծումը չի գալիս, բայց երբ որ դու Աստծո ներգաղության մեջ, փառաբանության մեջ, երկրպագության մեջ, աղոտքի ժամանակ, տիրոջ խոսքը ընտեր ծանելու ժամանակ, թույլ ես տալիս, որպես Սուրբ Հոգին քեզ ուղագի վեր բարձրացնի, տիրոջ Հոգու քամին քեզ ուղագի վեր բարձրացնի, հենց այդ ժամանակ է, որ այդ խնդիրները, որոնք կծահարում են քո մեջքի վրա, քո թիգունքից, ուղագի իրանք վայր են ընկնում։ Տեր օրհնի բոլորիդ, վստահ եմ Տերը էլ ավելի մեր ամեն մեկին կսորացնի, էլ ավելի մեզ առաջ կտանի, քանի որ իրականում զգում ենք այն նոր ընտածքը, որի մեջ Տերը ուզում է ամեն մեկիս հաստատել, իր եկեղեցին հաստատել, ուղղակի քաջալերանք սա ամեն մեկին, որպեսզի այդ նոր ընտածքի մեջ ամեն մեկը մտնենք։ Գիտեք, ուղղակի քրիստոնյա լինելով, եկեղեցի գալով, Տիրոջ խոսքը լսելու սպասի ուզեցեք մտնել այն շարժի մեջ, որ նորա Տերը ունի են ընտածքի մեջ, որ նորա Տերը ունի իր յուրաքանչյուր զավակի համար։ Ու շատ անգամ մենք ամեն օրյա մեր աղոտքի մեջ հենց այդ էլ աղոտում ենք, որ Տեր քո ողջ եկեղեցին թող մտնի այդ ընտածքի մեջ, մտնի այդ շարժի մեջ, ոչ թե ինչ-որ մեկ ուղղակի իր համար ապրի իր քրիստոնյական կյանքը, այլ մտնենք այն հոգու շարժի մեջ, ուր ոչ Տերը կամենում է մեզ առաջնորդել։ Այն պատկանը, որ նորա ուզում եմ փոխանցեմ ձեզ, սրա վրա իհարկե բավական մտածել եմ, անցած կիրակի օրն էլ որոշակի ակնարկել եմ, որ նման պատկամ կա մեջս, ուզում եմ ձեզ փոխանցեմ, ես վերնագրել եմ սպառազինվիր, ժամանակը մոտ է։ Գիտեք, հետաշկիրը մենք եթե վերցնենք, իրականում ժամանակը գնալով մոտենում է, վերջի ժամանակները, տիրոջ գալուստի ժամանակը, հափշտակության ժամանակը, մենք գնալով մոտենում ենք այդ ամեն մեկին, անկամ գուցեև դժվարություններ, խնդիրներ, որովհետև իշքան ժամանակը գնում են, այնքան օրերը չարանում են, այնքան աշխարհը խավարի մեջ է գնում, ու ժամանակը իրականում մոտ է սպառազինվելու համար։ Ժամանակը մոտ է, որի մեջ մենք ամեն մեկս ունենք կարիք այն զորավոր սպառազինության, որ նորա իրականում կօգտագործենք իրավիճակների մեջ հաղթական կերպով դուրս գալու։ Եթե հիշում եք անցած կիրակի օր ես խոսացի Դավիթի մասին, ով երբ որ ուներ պաշտպանության կարիք, ինքը գնաց Սամուել մաշկարեի մոտ, ընդեղ մի հատ մաշկարյական մեծ դաշտ էր, ու անգամ Սավուղը, ով որ մի քանի անգամ փորձեց իրան բռնել, քանի որ փնտրում էր Դավիթին, այդ պաշտպանությունը կար ու ինքը չկարողացավ, բայց հաջորդ մագաշտակի վրա ինքը նորից չգնաց Սամուելի մոտ պաշտպանված լինելու համար, այլ ինքը գնաց եւ վերցրեց առաջավորության հացը, որը Տիրոջ խոսքն է։ Գիտեք, մեր ամեն մեկի կյանքի մեջ գալիս է այն ժամանակ, որ մենք ամեն մեկս Տիրոջ խոսքի կարիք ունենք, հետո վերցրեց Սուրը, որ նրա պատերազմելու ու պաշտպանվելու համար է։ Այսօր ես խոսելու եմ Տիրոջ խոսքի մասին, որպես Սուր մեր ծերծկերի վրա։ Գիտեք, հետաշկիրը Աստծո խոսքին, երբ որ մենք նայում ենք Հեսուի կրկի մեջ,
մենք տեսնում ենք մի հատ գեղեցիկ պատմություն Հեսուն, ով առաջնորդում էր Իսրայել ժողովրդին Քանանը գրավելու մեջ, մինչև Երիկովը կգրավեր, ինքը մի հատ գրվանի մեջ էր, որտեղ որ Աստծո հրեշտակի հետ հանդիպում ունեցավ, մինչև Երիկով քաղաքը կգրավեր, այսինքն Երիկովը կարծես են կենտրոնական հատվածն էր Քանանի, որը գրավելուց հետո աստիճանաբար հաջորդ փոքր քաղաքները գրավելով պիտի առաջ գնային։ Ինքը մի ամտեսիլ տեսա, որը գրված է Հեսուի կրկի 5-րդ գլխի մեջ, բայց ես ուզում եմ կարդալ միայն 13-րդ համարը։ Եվ երբ որ Հեսուն Երիկով էր, իր աչքերը բարձրացրեց և տեսավ, որ ահա իր դիմաց մեկ մարդ էր կանգնել, և նրա ձեռքին մի մերկ սուր։ Եվ Հեսուն նրան մոտեցավ և նրան ասաց. «Մեզանից ես դու, թե մեր թշնամիներից ես»։ Եվ նա ասաց. «Ոչ, այլ ես Տիրոջ զորավորն եմ, որ հիմա եկա»։ Հետաշկիրը, երբ որ ես կարդում եմ այս պատմությունը, ես տեսնում եմ մի իրավիճակ. Հեսուն ինքը պատրաստվում էր, գրավել են տարածքը, որ Աստված խոստացել էր իրան, բայց հանկարծ ինքը տեսավ մեկին, ում ձեռքերի մեջ մերկ սուր կար, ու ինքը մոտեցավ այդ մեկին ու ասաց. «Մեզանից ես թե հակառակորդից, մեզանից ես թե թշնամուց»։ Ու իր պատասխանը այդ աշկիրը, «Ոչ, այլ ես Տիրոջ զորավորն եմ»։ Մենք տեսնում ենք Տիրոջ զորավորների մեջ մերկ սուր է լինելու, այսինքն անգամ երկնային բանակը, որ նրա գալիս է մեզ օգնության, անգամ երկնքում, անգամ երբ որ մենք ասում ենք, որպես հրեշտակ ես տեսիլքի մեջ, որ Հեսուն տեսավ, իր ձեռքում սուր կար, այսինքն մենք տեսնում ենք հոգևոր պատերազմի մեջ, հոգևոր ընտածքի մեջ, հոգևոր կյանքի մեջ սրի կարևորությունը, որը Աստծո խոսքի խորհուրդը ունի։ Մեկ ուրիշ համար, եթե մենք նայենք հայտնության կրկից, հայտնության կրկի առաջի գլուխ 16-րդ խոսքի մեջ, երբ որ Հովանեսը բնութագրում է Հիսուսին, ասում է, որ Հիսուսում ձեռքերի մեջ 7 աստղեր կար, իր բերանից սուր էր դուրս գալիս, այսինքն Հիսուսը նույնպես ուներ այդ սուրը, որը դուրս էր գալիս իր բերանից, ցույց տալով է խոսքը, որ նրա ինքը ուներ իր շուշտերի վրա։ Գիտեք, իրականում մենք ամեն մեկս ունենք այս սրի կարիքը, մենք ամեն մեկս ունենք Տիրոջ զորավոր խոսքի կարիքը։ Գիտեք, շատ անգամ գուցե իրավիճակների մեջ դու ուղղակի խոսացել ես Հիսուսյանով, թող ես իրավիճակը փոխվի, դու սկսել ես հարճագումներ անել, բայց հետո տեսել ես կանել այդ խոսքը ազդեցություն, կարծես թե չունեցավ, կամ կոնեմ քո ուզածի պես ազդեցություն չունեցավ, կամ ժամանակները սկսում են առաջ շարժվել դժվարությունների մեջ, ու կարծես թե այդ սուրը, այդ խոսքը ինքը իրավիճակ չփոխեց։ Գիտեք, իրականության մեջ ոչ թե ուղղակի անգիր խոսքն է կարևոր, այլ կարևոր է ունենալ սուր, որ նրա մեջ բերանից է դուրս գալիս, այսինքն ունենալ մեր ներսում Աստծո խոսքի ճշմարտությունը, որ նրա զորավոր սուր կլինի թե մեր շուրթերի վրա ու թե մեր ձեռքերի վրա։ Իհարկե, մենք ամեն մեկս նայելով 2-րդ Կորինթացիների 10-րդ գլխի մեջ, որ նոր ուզում եմ ես մի երկու համարը կարդամ ձեր համար, այդ աշկիրը մենք տեսնում ենք, երբ որ մենք խոսում ենք սրի մասին, մենքի նկատի չունենք մարմնավոր պատերազմ, որովհետև Պողոս առաքյալը, որ ուներ էս խոսքի սուրը իր մեջ ու իր ծառայության մեջ, մենք շատ ու շատ անգամ տեսնում ենք այդ խոսքի սուրը զորավոր ձևով գործում էր 2-րդ Կորինթացիների թղթի 10-րդ գլխի մեջ, 4-րդ և 5-րդ համարների մեջ, առաքյալը ուղղակի հետևյալն է ասում. «Որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծո զորավոր բերտեր քանդելու, և խորհուրդներ են քանդում, և ամեն բարձրություն, որ կորոզանում է Աստծո գիտության դեմ, գերի ենք բռնում, ամեն մի Քրիստոսին հնազանդեցնելու համար»։ Առաքյալը ինքը խոսում է մի սրի մասին, որ նոր նյութական չէ, ու ինքը հատուկ ձևով հիշատակում է այն սրի մասին, որ նրա մարմնի ու այրան դեմ ուղված չէ։ Առաքյալը խոսում է մի զենքի մասին, որը որ հոգևոր է, ու այս սուրը, այս զենքը ինքը ամրոցներ է քանդում։ Գիտեք, ֆիզիկական պատերազմների մեջ մենք տեսնում ենք սրի գործածությունը, ինչ որ մեկին վնասելու, հաղթանակ տանելու համար, բայց հոգևոր պատերազմի մեջ սուրը ուղված է ոչ թե մարդկանց,
այլ ուղված է հոգևոր իշխանությունների։ Այսինքն այն խոսքի սուրը, որը Տերը տալիս է մեր ամեն մեկին, ինքը հոգևորապես է, որ մենք գործադրելու ենք։ Ու գիտեք, իրականության մեջ ամեն բան սկզբից տեղի է ունենում հոգևոր աշխարհում, հետո նոր ինքը երևույթ է դառնում։ Օրինակի համար, երբ որ դու աղոտում ես հիվանդի համար կամ ինչ որ մի հատ քո դժվարության համար, առաջի հերթին դու աղոտքի պատասխանը սկսում ես ստանալ հոգևոր դաշտում, հեդոնոր ֆիզիկական կյանքում ինքը սկսում է փոփոխություն կրել։ Այսինքն հեդոնոր իրավիճակը սկսում է փոխվել։ Այսինքն մինչև քո ֆիզիկական բժշկությունը, դու ունիս կարիք հոգևորապես ընդունելու այդ բժշկությունը։ Մինչև քո աղոտքի պատասխանը ունենալը, դու ունես կարիք քո աղոտքի մեջ ընդունելու այդ պատասխանը։ Ու շատ նման փորձառություններ կա, որի մեջ, երբ որ մենք աղոտել ենք, մենք առաջինը հոգևորապես մենք զգացել ենք, Տերը այդ պատասխանը արդեն իսկ տվել է, արդեն իսկ իրավիճակ է փոխվել, հաղթանակ է եկել, թեև երևույթի մեջ ամեն ինչ կարծես ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել, բայց որոշակի ժամանակ հետո կամ բժիշկն է արձանագրում այդ փոփոխությունը, կամ դու սկսում ես երևույթային առումով տեսնել այդ փոփոխությունը, ինչու համար, որովհետև առաջի հերթին դու այդ հաղթանակը վերցրեցիր քո աղոտքի մեջ, կիրառելով այն զենքը, որ նրա Տերը տվել է, ու առաքյալի ինքը ասում է, որ մեր այդ զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր են բեշտեր քանդելու համար։ Գիտեք, շատ ու շատ անգամ, երբ որ մենք խնդիրը ուղղակի տեսնում ենք որպես խնդիր, մենք չենք տեսնում իրան որպես բեշտ, որպես ամրություն, որը կառուցված է, մենք ոչինչ չենք անում, ուղղակի աղոտում ենք։ Բայց եթե դու կարողանաս տեսնել օրինակի համար քո դժվարության բեշտերը, դու կսկսես խոսքի սուրը օգտագործել քանդելու համար։ Բայց երբ որ դու այդ բեշտերը չես տեսնում, դու ուղղակի աղոտում ես, Տեր օգնիր, Տեր կարողություն, դուրս Տեր ողորմություն արա։ Բայց երբ որ դու տեսնում ես հիվանդության բեշտերը, երբ որ դու տեսնում ես ինչ-որ պրոբլեմի, ինչ-որ դժվարության, ինչ-որ ոչ ցանկալի իրավիճակի բեշտերը, դու սկսում ես խոսքի զորությամբ, սրի միջոցով ուղղակի քանդել այդ բեշտերը, ու քո կյանքի մեջ իրականում գալիս է արդյունավետություն։ Ու շատ անգամ մենք իրականում ունենք կարիք ունենալու այս սպառազինությունը մեր կյանքերի մեջ իրավիճակ փոխելու համար։ Որովհետև եթե չկա սպառազինությունը, ուղղակի կա աղոտք, որի միջոցով կարծես թե մեր ցանկալի արդյունքին մենք չենք կարողանում հասնել կամ երևույթ չի փոխվում։ Եպեսացիների թղթի մեջ Պողոս առաքյալը ինքը կոնկրետ սրի մասին խոսում է հետևյալը ասելով. Եպեսացիների 6-րդ գլուխ 17-րդ խոսքը։ Ստեղ խոսում է սպառազինությունների մասին, հետո յարգե առիթ լինի սպառազինությունների մասին հադուկ կխոսենք, բայց 17-րդ խոսքի մեջ ասում է. Եվ փրկության սաղավարտը առեք և հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Մենք տեսնում ենք այն սուրը, որի մասին մենք խոսում ենք, Աստծո խոսքն է։ Ու առաքյալը ինքը խոսում է հոգու սրի մասին։ Այսինքն մենք ամեն մեկս ունենք կարիք հոգու սրի, որ նոր Աստծո խոսքն է։ Գիտեք, իսկ ինչ ձևով կարելի է վերցնել այդ սուրը, ինչ ձևով կարելի է ուղղակի ընդունել այդ խոսքը, ընդունել այդ սուրը։ Նաև Եբրայեցի թղթի հեղինակը ինքը հետևյալն է ասում, որ Եբրայեցի 4-րդ գլուխ 12-րդ համարի մեջ, որ Աստծո խոսքը զորավոր է եկսայս սուրից էլ և կտրուկ է և անցնում է մինչև մարդու շունչը ու ծուցքը։ Այսինքն մենք տեսնում ենք խոսքի զորավոր լինելը։ Այն խոսքը, որի մասին առաքյալը խոսում է ասելով, որ այդ խոսքը հենց Աստծո խոսքն է, այդ խոսքը զորավոր է մարդու այն անհասանելի տեղերը հասնելու համար։ Գիտեք, անգամ այն ինչ անհնարին է այս երևույթային կյանքում Աստծո համար հնարավոր է։ Ինչու համար? Որովհետև Աստծո խոսքը զորավոր է։ Ու այդ խոսքը կարող է բժշկություն բերել, այդ խոսքը կարող է օրհնություն բերել, այդ խոսքը կարող է իրավիճակ փոխել մեր ամեն մեկի կյանքի մեջ։ Ուզում եմ մենք որոշակի ուշադրություն դարձնենք հետևյալ հանգամանքին, ինչպես սպառազինվել։ Գիտեք, մենք ամեն մեկս մտածում ենք, թե Աստծո խոսքը ես լսում եմ, Աստծո խոսքը կարդում եմ, բայց ինչպես սպառազինվել այդ խոսքի իշխանությամբ։ Գիտեք, երբ որ ես սկսեցի մտածել այս
խոսքով սպառազինվելու մասին ես սկսեցի տեսնել խոսքով սպառազինվելը ավելին է քան մենակ Աստծո խոսք արտալը խոսքով սպառազինվելը ավելին է քան ուղղակի Աստծո խոսք լսելը երբ որ դու խոսքով սպառազինվում ես գիտեք սպառազինությունը զինվորի կյանքի բաղկացուցիչ մասն է կազմում ինչու համար որովհետև ինքը զինվոր է Մենք չենք կարող տեսնել զինվորը, որ զինվորական շորս չի հակե, կամ ինքը հեշտապահության ժամանակ իր զինամտերշները չունի իր ամոթ։ Ինչու համար, որովհետև այդ զինամտերշները շատ կարևոր է։ Անկամ այնքան կարևոր է, որ զինվորի զենքը գրանցված է իր վրա, ու ինքը իրավունք չունի ոչ մի վարգյան այդ զենքը իրանից հեռու դնելու։ Կարծես թե այդ զենքը դառնում է իր մի մասնիկը, ինչու համար, որովհետև ինքը զինվոր է, ու իր զինվորության զենքը ամեն ժամանակ իր մոտ է լինելու։ Երբ որ մենք նայում ենք հոգևոր սպառազինության, գիտեք իրականում մենք կարող ենք կարդալ Աստծո խոսքը, բայց մենք ունենք կարիք այս խոսքի հետ մեկանալու։ Որպես այդ խոսքը որպես սուր դուրս կա մեր բերանից, այսինքն երբ որ դու քոսքը կհրճագես, այդ խոսքը ազդեցություն ունենա, կարևոր է որպես մենք տիրոջ խոսքի հետ ուղագի մեկանանք, մեկ դառնանք տիրոջ խոսքի հետ։ Առաջի բանը, որի վրա ուզում եմ ուշադրություն դարձնեմ, Հովանու ավետարանի մեջ, Հովանես ավետարանը ինքը այդ աշխիշ ձևով խոսում է տիրոջ խոսքի հետ մեկանալու մասին, ու Հովանու ավետարան 17-րդ գլխի մեջ 17-րդ գլուխ 8-րդ խոսքի մեջ մենք կարդում ենք հետևյալը, որովհետև այն խոսքը, նախ ուզում եմ ասեմ, 17-րդ գլուխը Հովանու ավետարանի Հիսուսի աղոթքն է մեր համար, Հիսուսի աղոթքն էր առակյալների համար, նաև առակյալների միջոցով բոլոր հավատացողների համար։ Այսինքն Հիսուսը աղոթք էր մեր յուրաքանչյուրի համար, ու իր աղոթքի մեջ ինքը ուղղակի հետևյալ հայտարարությունն է անում, որը գրված է 8-րդ խոսքի մեջ. Ինչու համար է խնդրում Աստծուց, ինքը ասում է, որովհետև այն խոսքը, որ ինձ տվիր, ես նրանց տվեցի, և նրանք ընդունեցին, և ճշմարտությամբ իմացան, որ քեզանից դուրս եկա, և հավատացին, թե դու ուղարգեցիր ինձ։ Երկու կարևոր բանի վրա կուզենամ շեշտը տնեմ։ Այն խոսքը, որ դու ինձ տվեցիր, ես նրանց տվեցի և նրանք ընդունեցին։ Գիտեք, ընդունելը խոսքը շատ կարևոր է, դու կարող է լսես խոսքը, բայց խոսքը ընդունել քո մեջ։ Գիտեք, ինչ է նշանակում ընդունել քո մեջ, երբ որ դու խոսքը ընդունում ես քո մեջ, այդ խոսքը սկսում է կենսակերպ դառնալ։ Օրինակի համար վերցնենք, եթե որևէ համոզմունք, որևէ միջոց, որևէ մեթոդ դու ընդունում ես, դու սկսում ես քո կյանքը համապատասխան դարձնել այդ մեթոդին։ Օրինակի համար, երբ որ դու իմանում ես, այս ինչ կերակուրը վնասակար է, եթե դու ընդունում ես խոսքը, դու դատարում ես այդ կերակուրից օգտվել։ Եթե դու լսել ես այդ խոսքը, քո համար միևնույն է, դու շարունակում ես օգտվել այդ կերակրից։ Այսինքն սա է տարբերությունը։ Եթե դու ընդունում ես խոսքը, դու համապատասխան գործողություն ես անում և քո կենսակերպը սկսում է փոխվել։ Բայց եթե դու լսում ես խոսքը, ուղղակի տեղեկություն է, որ նորա դու գիտես։ Այո, դու գիտես, այսինչ ընտամտեշքի ինքը վնասակար հավելումներ ունի իր մեջ ու պետք չէ ընդունել։ Դու գիտես, անգամ դու կարող ես մեկ ուրիշին խորհուրդ տալ, դու գիտես, քո մտքի մեջ է, բայց քո սրդում չէ։ Երբ որ դու լսում ես տիրոջ խոսքը, անգամ եւ եկեղեցում ես տիրոջ խոսքը կարդալով, երբ որ դու լսում ու անցնում ես այդ խոսքից, Հագոպոս թղթի Հագոպոս առաքյալը ինքը ասում է, նման ես այն մարդուն, ով որ իր հայացքով նայում է հայլու մեջ, տեսնում է ինքն իրան, բայց մոռանալով շուտ անցնում գնում է։ Բայց երբ որ դու լսում ես խոսքը, ընդունում ես, այդ խոսքը քո կյանքի մեջ բդուղ է տալիս։ Ու երբ որ խոսքը քո կյանքի մեջ բդուղ տվեց, այդ ժամանակ տիրոջ խոսքի սուրը քո կյանքի մեջ զորավոր է, եկսայն սուրի պես, ու այդ խոսքը իրականում իրավիճակներ կարող է փոխել։ Հաջորդ բանը, որի վրա կուզենամ ուշադրություն դարձնեմ, թեև ստեղ խոսում է նաև ճշմարտության մասին, բայց ուզում եմ ուշադրություն դարձնենք հավատալու վրա։ Եվ նրանք հավատացին, որ դու ինձ ուղարկեցիր։ Երբ որ դու լսում ես խոսքը ու ընդունում ես, կարևոր է որպես դու հավատաս այդ խոսքին։
Որովհետև ընդունել խոսքը ու քո կյանքի մեջ այդ խոսքը կենսակերպ դառնալ նշանակում է առանց հավատքի այդ ամենը հնարավոր չէ։ Եթե դու լսում ես Տիրոջ խոսքը ու հնազանդվում ես, այդ խոսքը քո կյանքի մեջ սկսում է պտուղ տալ հավատքի արդյունքում։ Ու որպեսզի մենք ամեն մեկս ունենանք Տիրոջ խոսքի սուրը մեր մեջ, ամեն մեկս ունենանք այդ հզոր սպառազինությունը, մենք ամեն մեկս ուղղակի կարիք ունենք հավատալով ընդունելու Տիրոջ խոսքը եւ ամենակարևորը կատարելու։ Գիտեք, իրականության մեջ շատ անգամ մենք շատ բաներ լսել ենք, բայց քիչ գործի ենք վերածել։ Եթե օրնակի համար ցանկացած մեկը, ով որ մասնակցում է օրնակի համար բիզնես սեմինարի, ու այդ սեմինարի ամեն մեկը իր կյանքի մեջ կիրառեր, ինքը բիզնեսմեն կդառնար օրնակի համար։ Բայց եթե ուղղակի լսել է ու ոչինչ չի երե, ինքը էլ է սովորական աշխատող մարդն է, ով որ անընդհատ աշխատանք է մանկալիս։ Ինչու համար? Որովհետև ինքը չի կիրառել։ Նույնը մեր կյանքի մեջ, երբ որ մենք Տիրոջ խոսքը լսում ենք ու ընդունում ենք մեր մեջ ու հավատում ենք այդ խոսքին, այդ խոսքը մեր մեջ համոզմունք է դառնում։ Գիտեք, ինչու համար շատ անգամ մենք որպես քրիստոնյաներ մենք ամեն կիրակի գալիս ենք եկեղեցի։ Գիտեք որն է պատճառը։ Գիտեք, ես հաստատ ասեմ, թեև դուք մեկդ մեկիդ հարգում եք, սիրում եք, բայց մեկդ մեկիդ գալու պատճառը չեք։ Պատճառը այն հավատքն է, այն համոզմունքն է, որ նորակաց էր մեջ ու դուք ընդունում եք։ Գնամ Տիրոջ խոսքը լսելու համար, գնամ Տիրոջից պատկան վերցնելու համար։ Աստծո կամքն է, որպես ես հնազանդվեմ լինելով եկեղեցու մեջ, այսինքն դու հավատացել ես այդ խոսքին։ Իսկ եթե թերի է այդ հավատքը քո մեջ, դու ամեն պատե առիթ կօգտագործես Տիրոջ տան մեջ չլինելու համար։ Ինչու համար? Որովհետև ընդունելու, հավատալու համոզմունքը թերի է քո մեջ։ Կամ պատճառներ ու ինչ որտեղ գուցե վարտարացի պատճառներ են ու դու Տիրոջ տան մեջ չես։ Նույնը վերաբերվում է Աստծո խոսքը կարդալու, նույնը վերաբերվում է աղոտքին, նույնը վերաբերվում է բոլոր արժեքներին, որ նրա Տիրոջից մենք ստանում ենք։ Ու կարևոր է, որպեսզի ամեն մեկս որպես քրիստոնյաներ ուղղակի ընդունենք մեր մեջ ու հավատանք։ Ուզում եմ միասին նայենք նաև 15-րդ գլխի Հովանո ավետարան 15-րդ գլուխը, 3-րդ խոսքի մեջ Հիսուսը ինքը հետաշկիր ձևով Հիսուսը ներկայացնում է ոշտի առագը եւ 3-րդ խոսքի մեջ ասում է հետեւյալը. Դուք արդեն մաքուր եք այն խոսքի համար, որ ես ձեր հետ խոսեցի։ Ստեղ խոսում է մաքրության մասին, այսինքն Տիրոջ խոսքն է, որ նրա մաքրում է մեր ներսը։ Առանց Տիրոջ խոսքի մեր ներսը մաքրելու մենք չենք կարողանա այդ խոսքը կիրառել մեր կյանքի մեջ։ Մենք չենք կարողանա այդ խոսքով պատղատու լինել ու այդ խոսքի սուրը օգտագործել իշխանությունով։ Եվ ուզում եմ միասին նայենք նաև 7-րդ խոսքը. Եթե կենաք ինձանում եւ իմ խոսքերը ձեզանում կենան, ինչ որ էլ կամենաք կխնդրեք եւ կլինի ձեզ։ Հետաշկիր այս խոսքը, երբ որ կարդում ենք, Հիսուսը ասում է, եթե կենաք ինձանում իմ խոսքս էլ ձեզանում, այսինքն երբ որ խոսքը բնակվի ձեր մեջ, ինչ որ խնդրեք կլինի ձեզ։ Ես վստահ եմ, ամեն մեկը Տիրոջից բաներ են խնդրել, ամեն ունին կաղոտ Տիրոջ ուղված, Աստված ինքը ասում է, երբ որ իմ խոսքս բնակված է քո մեջ, երբ որ դու մեգացած ես իմ խոսքի հետ, երբ որ իմ խոսքը կարևոր է քո համար, երբ որ իմ խոսքը կենսակերպ է դարձել քո կյանքի մեջ, երբ որ դու ընդունել ես իմ խոսքը, իմ խոսքի համոզմունքը քո կյանքն է փոխել, հենց այդ ժամանակ դու ինչ որ խնդրես, Տերը կպատասխանի քո աղոթքին։ Ինչու համար? Որովհետև քո կենսակերպը հենված է Տիրոջ խոսքի վրա։ Քո առօրյան, քո որոշումները, քո գործողությունները, քո միտքը Տիրոջ խոսքի վրա է։ Ու հենց այդ ժամանակ, երբ մենք արդյունավետ ձևով մեր աղոթքի պատասխանները կունենանք, ու հենց այդ ժամանակ է, որ մենք ինչ որ խնդրենք Տիրոջից, Տերը կդա մեզ իր կամքի համաձայն։ Ինչու համար? Որովհետև իր խոսքը մնում է մեր մեջ։ Այսինքն այս ամեն համարներին նայելով մենք կարող ենք տեսնել ուրիշ բան է խոսքը լսելը, ուրիշ բան է ընդունել խոսքը, որ նրա սուրճը դառնա մեր ձեռքերի մեջ,
որը մենք կկիրառենք իրավիճակների մեջ ամրություններ, պեշտեր, քանդելու եւ իրավիճակներ փոխելու համար։ Հաջորդ բանը, որի վրա կուզենամ ուշադրություն դարձնենք, Երեմիա մաշկարարությունն է։ Գիտեք, հետաքրքիր ձեով Երեմիա մաշկարարության մեջ մենք տեսնում ենք, թե Աստված ինչ կերպով խոսեց Երեմիայի հետ։ Երեմիա մաշկարարության առաջի գլուխ Աղոթենք որպես տիրոջ խոսքը մեր ամեն մեկի կյանքի մեջ, մեր հավատքի ու մեր ընտունելու միջոցով ուղղակի խորը արմատներ գցի։ Ինչու համար շատ անգամ տիրոջ խոսքը մեր կյանքերի մեջ կենսակերպ չէ, որովհետև մենք թույլ չենք տալիս, որպեսզի ինքը արմատներ գցի մեր մեջ։ Բայց երբ որ տիրոջ խոսքը քո մեջ արմատներ է գցում, երբ որ տիրոջ խոսքը քո մեջ համոզմունքներ է առաջացնում, այդ համոզմունքները քո համար սկզբունքներ են դառնում, որի վրա դու կառուցում ես քո կյանքը։ Ու այլևս չկան պատճառներ կամ մեկ ճանապարհ ընդրել տիրոջ խոսքը, հնասանդվել տիրոջը, ապրել Աստծո առաջ իր ուզածի պես։ Սիրելի այս շնորհակալ են քեզանից։ Մենք օրհնում ենք քո ավետենական անունը Տեր։ Մենք բարձրացնում ենք քո ավետենական անունը Տեր։ Եվ այսօր մեր աղոթքը եւ մեր աղաղակը քո առաջ է, որպեսի քո հոգին հպվի մեր ամեն մեկի շուրթերին եւ քո խոսքը դնի մեր մեջ, քո խոսքը ամրացնի մեր մեջ։ Տեր, մենք քո ծառայի օրինակից վերցրած, թե գիտենք, որ մենք ամեն օր ունենք ընտրություն լցվելու քո խոսքով, քո խոսքի սուրը ունենալու մեր կյանքերի մեջ, բայց մենք ուզում ենք, որպեսի քո հոգին, քո խոսքը սերմանի մեր ամեն մեկի մեջ։ Մենք ընդունում ենք այդ խոսքի զորությունը, մենք ընդունում ենք այդ խոսքի զորությունը եւ հավատում ենք, որ այդ խոսքը մեր բերաններում սուր կդառնա իրավիճակներ փոխելու համար, պատերազմելու եւ հաղթելու համար։ Եվ ասում ենք, սիրելի այս շնորհակալ են քեզանից, շնորհակալ են քո հզոր ներկայության համար, շնորհակալ են քո հպման համար, շնորհակալ ենք, որ դու քո խոսքը էլ ու էլ ավելի ամրացնում ես մեր կյանքերի մեջ։ Մենք քեզ ասում ենք այո եւ ամեն Տեր, մենք քեզ ասում ենք այո եւ ամեն Տեր, եւ մեծարում ենք քեզ հավիտենական Թագավոր։ Շնորհակալ են քեզանից։ Ու շարունակության խոսքի հետաքրքիրը Երեմիայի գիրքը, երբ որ մենք նայում ենք, մենք տեսնում ենք հետևյալը, ինչու համար է կարևոր, որ տիրոջ խոսքը լինի մեր շուրթերի վրա։ 17-րդ խոսքը ասում է. «Տես, ես քեզ այսօր ազգերի վրա եւ թակավորությունների վրա նշանակեցի, որ խլես եւ պոգես, եւ փճացնես ու կորցնես, եւ նաեւ շինես ու տնգես»։
Հետաքրքիր է, մինչև Երեմիային տերը կդներ այն կոչման մեջ, որի համար կանչել էր, առաջի հերթին իր խոսքը դրեց Երեմիայի շուրթերի վրա։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մենք խոսում ենք իշխանության մասին, կարևոր է ունենալ հետևյալ գիտակցությունը, որպեսզի իշխանությունը գործի, մենք տիրոջ խոսքի կարիք ունենք։ Տիրոջ խոսքի այդ մեգանալու կարիքը ունենք, որպես այդ իշխանության սուրը գործի այն ոլորտների վրա, որի կարիքը ես ունեմ, որի կարիքը իմ երկիրը ունի, իմ ընտանիքը ունի, կարևորը, որպեսի տիրոջ խոսքը լինի մեր մեկ մասը, տիրոջ խոսքի այդ մենք կարողանանք մեգանալ։ Գիտեք, շատ անգամ, երբ որ անգամ այսօր էլ առավոտ մտածել եմ, նորից ծիծաղել եմ այդ փորձառությանս վրա, գիտեք, ես գիտեմ, որ Աստվածաշունչը ուղղակի ինքը բաղկացած է կաշվից, թղթերից ու թանակից։ Բայց գիտեք, եղել է ժամանակ, այնքան մեջս բան է արթնացել, որ ես ուղղակի վերցրել եմ այս գիշկը ու սեղմել եմ իմ կրծքիս վրա։ Ու աղոթել եմ Տեր, ես ուզում եմ քո խոսքի հետ մեկ լինել։ Գիտեք, ես գիտեմ, սա ուղղակի թուղթ է։ Երբ որ հափշտակություն եղավ, մենք երկինք բարձրացանք, մեր Աստվածաշնչերը մեր հետ չի լինելու։ Գուցե վայրվի, գուցե ոչնչանա, ինք ուղղակի առարգայական ինչ-որ բան է, բայց իր մեջ կենտանի Աստծո խոսքը կա։ Ու ինչքան կարևոր է քո համար Աստվածաշունչը, արդյոք երբև է Աստվածաշունչդ սեղմել ես քո կրծքին, արդյոք երբև է Աստվածաշունչդ դիպել է քո շուրթերի վրա։ Գիտեք, այս ամենը շատ կարևոր է, որպես մենք ամեն մեկս փապագենք տիրոջ խոսքին, ինչու համար, որովհետև ժամանակը մոտ է ու մենք ամեն մեկս ունենք հոգևոր սպառազինության կարիք։ Գիտեք, ինչու համար շատ քրիստոնյաներ, իրանք իրանց քրիստոնյական ընտածքի մեջ թուլանում են, կանգ են առնում, սկսում են աշխարհի գործերի մեջ ավելի շատ զբաղվել, իրանց առօրյան լցված է աշխարհիկով, որովհետև իրանք այս խոսքի սուրը չեն կիրառում իրանց կյանքի մեջ։ Իրանք թույլ են տալիս, որպեսի փշերը, տադասկը վեր բարձրանալով սկսե խոսքի արժեքը ցածրացնել իրանց մեջ։ Գիտեք, երբ որ մենք նայում ենք Պետրոսի թուղթը, մենք տեսնում ենք հետևյալ հայտարարությունը. երկինքը և երկիրը տիրոջ խոսքով է կանգուն։ Աստծո խոսքը շատ զորավոր է։ Գուցե եւ քո համար ինքը ցածր է, գուցե եւ քո համար չի գործում, բայց միևնույն է ինքը զորավոր է։ Ու կարևոր է, որպես այս զորավոր խոսքը մենք ամեն մեկս վերցնենք մեր շուրթերի վրա։ Մենք ամեն մեկս ընդունենք, ինչու համար, որովհետև դրանից հետո գալիս է իշխանությունը, դրանից հետո գալիս է մեր կոչման մեջ մտնելու զորությունը, դրանից հետո գալիս է այն պատկամը, որի համար Տերը մեր ամեն մեկին կարկել է, կանչել է, ընտրել ու փրկել է, որովհետև Երեմիայի կյանքի մեջ մենք հենց այդ նույն գործառույթն է, որ տեսնում ենք։ Գիտեք, խոսքի կարևորության մասին ասելիս ուզում եմ նաև, մինչև հետո նորից Երեմիա մաշկարեին անդրադառնալը, ուզում եմ միասին նայենք Ղուգասի ավետարան 22-րդ գլուխը։ Հետաքրքիր է, Ղուգասի ավետարանի մեջ, 22-րդ գլխի մեջ Հիսուսը ինքը հետևյալ պատկանն է տալիս, իր խոսքը էլ ավելի կարևոր դարձնելու համար մեր մեջ։ Գիտեք, ուզենամ ամեն մեկը սկսեք մտածել, ինչքանով է տիրոջ խոսքը կարևոր քո համար։ Ինչքանով տիրոջ խոսքը տեղ ունի քո կյանքի մեջ։ Արդյոք այս խոսքը ամեն օր քո շուրթերի վրա է։ Արդյոք այս խոսքը քո կենսակերպն է։ Արդյոք քո կյանքի ցանկացած որոշման ժամանակ դու նայում ես տիրոջ պատկամին, թե Տերը ինչ է ասում քեզ այդ իրավիճակի համար։ Արդյոք այս խոսքը քեզի համար այնքան կարևոր է, որ Հիսուսի ասածի պես մենք պատրաստ լինենք այս քայլը անելու։ Ու Ղուգաս ավետարան 22-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հետևյալ խոսքը, նախ ասեմ պատմությունը, Հիսուսը խոսում էր իր աշակերտների հետ, ու Տերը ինքը խոսած Պետրոսի հետ, նկարագրելով այն ընտածքը, այն ուրանալը, որ նրա Պետրոսը ունենալու է, ու 35-րդ համարի մեջ հարցնում է, և նրանց ասաց, երբ որ ուղարկեցից ես առանց քսագի և պարգի և կոշիկների, միթե կարոդություն ունեցակ մի բանի։ Հիսուսը մինչև այդ աշակերտներին ուղարկել էր առանց քսագի, առանց պարգի, ուղագի գործելու, ավետարանի լուրը տանելու համար, ու Հիսուսը ասնում է, արդյոք որևէ բանի կարոդություն ունեցակ։ Պատասխանը մենք տեսնում ենք, նրանք էլ ասացին, ոչնչի, ապա ասաց նրանց։ Հետաքրքիրը, երբ որ ժամանակը ասնում է, այո, կա ժամանակ մենք ոչնչի կարիք չունենք,
բայց ժամանակները միշտ փոխվում է։ Ժամանակները միշտ փոխվում է։ Գիտեք, իրականում եթե մենք վերցնենք հաջողակ մարդու կերպար ու սկսենք ուսումնասիրել, ով որ ինքը քրիստոնյական կյանքի մեջ է, հաջողված է, իր կյանքի տարբեր ոլորտների մեջ, թե իր աշխատանքի մեջ, թե իր ընտանիքի մեջ, թե նյութապես ամեն առումով հաջողված է, եթե մենք վերցնենք ու սկսենք նայել իր կյանքը, մենք միշտ կտեսնենք ինքը ժամանակի հետ առաջ է գնում։ Ժամանակի հետ առաջ է գնում։ Այո, Հիսուսը երբ որ երկրի վրա էր, իր աշակերտներին պատմեց ու ասեց այդ ամենը միք վերցրեք ձեր հետ ու հետո հարցրեց, արդյոք մեր բանիմ կարիք ունեցաք։ Բայց ինքը շարունակության մեջ ցույց է տալիս, որ ժամանակը երբ որ փոխվում է, մենք նույնպես պատրաստ ենք լինելու այդ ժամանակին համապատասխան սպառազինվելու։ Ու վստահ եմ, ովքեր Աստվածաշունչը բացել են, արդեն շարունակությունը կարտացել են, բայց միսների համար կարտամ։ Նրանք էլ ասացին, ոչինչ, ապա ասաց նրանց, բայց հիմա քսակ ունեցողը թող առնի, այնպես էլ պարգը և չունեցողը թող իր հանդերձը ծախի և իրեն համար սուր առնի։ Գիտեք, հետաշկիր մի ամխոսքի, եթե մենք սկսենք մտածել խորել ես խոսքի վրա, Հիսուսը ինքը ասում է, սուր չունեցողը թող իր հանդերձը ծախի ու սուր առնի։ Գիտեք, հանդերձը մաշտու համար իրականում շատ կարևոր բան է, մեր ամեն մեկի համար շատ կարևոր է հանդերձը ու շարունակելու է կարևոր մնալ, բայց այս խոսքի միջոցով Հիսուս ուզում է մեր ամեն մեկին ուղղորդել հետևյալին, այն ամենակարևոր բանը, որը մեր հանդերձն է, որը թույլ չի տալիս, որպես մենք արևի տակ այրվենք, ցրդին մրսենք, Հիսուսը ասում է, ով որ սուր չունի, թող իր հանդերձը վաճառի ու սուր գնի։ Այսինքն մենք տեսնում ենք, Հիսուսը ինքը կարևորում է Աստծո խոսքի ճշմարտությունը ունենալ ավելին, քան մեր հանդերձն է։ Դա չի նշանակում հանդերձ չունենալ, բայց նշանակում է հանդերձից ավելի կարևորել տիրոջ խոսքը, հանդերձից ավելի կարևորել է սպառազինությունը, որով Տերը ուզում է մեր ամեն մեկին սպառազինել։ Ու գիտեք, իրականության մեջ, եթե մենք ուշադրություն դարձնենք, մենք հատկապես անցած տարվա մեջ հանդիպանք իրավիճակների, որ նրա երբեք չէինք սպասում, երբեք չենք մտածում, որ հնարավոր է, որ մենք պաշտամունք չանենք առանց հալածանքների, երբեք մենք չենք մտածում, որ հնարավոր է, ես մեծահասակներին խնայելով ուղղակի ասեմ, խնդրում եմ, իրանք դերթող չկան եկեղեցի, որպեսզի հանկարծ չհիվանդանան, թեև ունենք մեծահասակներ, իրանց համար մեկ է, բայց իրականում կարևոր է, երբեք նման բան մենք չենք մտածել, երբեք գուցե դու չէիր մտածել, որ 4 ամիս եկեղեցի չպետք է գայիր։ Ու գիտեք, այս ընտասկում շատերը սառան, այս ընտասկում շատերը գուցեև սկսեցին իրանց սովորական կյանքով ապրել, հոգևոր կենսակերպը թողեցին, ինչու համար, որովհետև իրանց համար կարևոր չէր խոսքը իրանց հանդերձից։ Իրականում ժամանակը փոխվում է, ու Հիսուսը ինքը ասում է հենց այն ժամանակ, երբ որ խոսում է իր մատնվելու մասին, երբ որ խոսում է իր երկրից հեռանալու մասին, ինքը ուղղակի ասում է, ձեր հանդերձը վաճառեք ու սուր առեք։ Այսինքն հանդերձից ավելի կարևորեք տիրոջ խոսքը, հանդերձից ավելի կարևորեք սպառազինությունը, ինչու համար, որովհետև չգիտենք վաղվա օրը ինչ է բերելու։ Իհարկե մենք հավատում ենք, որ օրհնություն է բերելու, մենք հավատում ենք, որ հաղթանակ է բերելու, բայց որպեսզի ունենանք այդ օրհնությունը, որպեսզի ունենանք այդ հաղթանակը, կարևոր է այսօրվա մեր սպառազինությունը, որովհետև փոթորիկների մեջ, աշխարհի մեջ կան իրավիճակներ, կան դժվարություններ, կան անկանխատեսելի իրավիճակներ, որի մեջ եթե մենք չկանգնանք մեր իշխանությունը կիրառելու այդ անկանխատեսելի իրավիճակները, կարող են ուղղակի ցածրացնել մեզ, կարող են նվաճել մեզ, բայց երբ որ տիրոջ խոսքը մենք ունենք ու կարևորում ենք մեր ունեցած հանդերձից էլ ավելի։ Գիտեք, շատ անգամ ես մտածում եմ, երբ որ բառերը մենք ասում ենք, շատ անգամ մենք չենք պատկերացնում այդ բառերի կարևորությունը։ Օրինակ, համար ես խոսել եմ այդ մասին, բայց նորից որոշակի ակնարկ ենեմ։ Երբ որ մի քանտեղ ասել եմ այս մասին, վստահ եմ եկեղեցում էլ եմ ասել։ Երբ որ մենք առաջ խոսում ենք խաղաղության մասին, մտածում ենք ընտանիքի մեջ ամուսինները չվիճեն, որովհետև խնդիր է, քուր ու աղբեր իրար հետ յոլա էր տան, չվիճեն, որովհետև խնդիր է, լավ հարևաններ ունենան, որ վեճ չեղնի,
Ասենք մարդ հարաբերությունը նորմալ է ունի, բայց գիտեք պատերազմից հետո երբ որ ասենք խաղաղություն, գիտեք ես ինչքան շատ կկարևորեմ այդ խաղաղությունը, որովհետև առանց խաղաղության մահատարա ժամեր կա, առանց խաղաղության սպանված երիտասարդներ կա, առանց խաղաղության սպանված հայրեր կա, առանց խաղաղության, ու կարծես թե խաղաղության կինը սկսել ավելի ավելի բարձրանալ համար։ Իշքան կարևոր է խաղաղությունը։ Գիտեք, շատ անգամ երբ որ մենք ասում ենք հանդերձ, գուցե եթե դու չմտածես այդ հանդերձի կարևորությունը, դե սովորական է տնից դուրս է գա, տակ շոր եմ հագնում, որպես չմրսեմ, բայց եթե դու առանց տակ վերարգույիդ, ընդամենը 30 րոպե հատկապես մեր օրերի այս ցրդին դուրս կագնես, նոր կարևոր է սա Երանի թե վերարգուս վերծրած անեի։ Ինչու համար գլխարկ չվերծրեցի։ Ինչու համար տագիս տակ շորեր չհակա, այդ ժամանակ կկարևորես, հատկապես երբ որ հետո տուն վերադառնաս ու Աստված մի առասցե հանգարց հիվանդանաս, այդ ժամանակ կկարևորես ինչքան կարևոր է հանդերձը։ Հանդերձը միայն կներեք մեր մերկությունը ծածկելու համար չէ, հանդերձը մեզի նաև պաշտպանելու համար է, բայց Հիսուսը ինքը հետևյալն է ասում, վաճառեք ձեր հանդերձները, վաճառեք ձեր հանդերձները ու սուր առեք։ Այսինքն ինքը իր խոսքը էլ ավելի կարևորում է, քան այն հանդերձը, որ նրա մեր համար իրականում շատ կարևոր է։ Հիսուսը խոսում է գին վճարելու մասին։ Այսօր իրականում մենք պետք է գին վճարենք տիրոջ խոսքի սուրը մեր կյանքերի մեջ ունենալու համար։ Ու որն է այդ գինը, այդ գինը քո ժամանակն է, այդ գինը քո ներդրումն է, այդ գինը տիրոջ խոսքի վրա մտածելն է, այդ գինը տիրոջ երեսը փնտրելն է, այդ գինը ինքդ քեզի նվաճելն է տիրոջը հնազանդվելու համար, որպես այդ խոսքը քո մեջ կենսակերպ դառնա, որպես այդ խոսքը քո մեջ պտուղ բերի, ու երբ որ մենք նայում ենք այս խոսքերին, իրականում մենք սկսում ենք ավելի ու ավելի տեսնել, թե ինչքան կարևոր է տիրոջ խոսքի սուրը ունենալու համար, շարունակության խոսքի եթե նայենք, որովհետև ասում եմ ձեզ, թե դեռ այս գրվածն էլ պետք է կատարվի ինձանում, թե անօրենների հետ համարվեց, որովհետև ինչ որ ինձ համար ասված է, կատարվում է։ Գիտեք, Հիսուսը խոսա տիրոջ խոսքի կատարվելիքի մասին, որ ինչ որ տիրոջ խոսքը կսեր իր մասին կկատարվեր։ Այդ դուր համար կարևոր է սուր ունենալը։ Գիտեք, ինչ որ տիրոջ խոսքը ասում է, իրականում կատարվում է։ Մենք գիտենք, վերջի օրերի մեջ շատերի սերը պիտի պաղի։ Երբևէ մտածել ես, որ դու չլինես այդ մեկը։ Գիտեք, շատ անգամ ես կարտացել եմ, այս խոսքի համար հադուկ չէ, բայց այն խոսքը, որ ասում է շատերի հավատքը պիտի, արդյոք ես եկա հավատքը գտնեմ երկրի վրա, այդ խոսքը Մատթեոս Ավետարան 7-րդ գլխի մեջ է կարծեմ, այդ խոսքը շատ անգամ ես կարտացել եմ ու ասել եմ Տեր, ես կուզեմ, որպես դու հավատ գտնիս երկրի վրա, գաս ու իմ մեջ հավատ գտնիս, հադուկ աղոտել եմ, անգամ եղել է ժամանակ հայտարել եմ, այո Տեր, դու քո գաս ու այդ հավատքը կգտնիս, հավատքը կգտնիս իմ մեջ, քո շատ զավակներիդ մեջ, քո եկեղեցուդ մեջ, գիտես, որովհետև իրականում կարևոր է, բայց երբ որ մենք չենք կարևոր է սկսեք մեր սերը սառել, ու գիտեք շատ անգամ սերը կսառի ինչ որ նյութական հիմքերի վրա, երբ որ դու նյութականը կկարևորես, հոգևորը կսառի քո մեջ, երբ որ քո համար ամենակարևորը երևույթն է, ամենակարևորը քո բարեկեցությունն է, գիտեք եթե Հիսուսը ասում է հանդերձը վաճառե ու սուր կնե, իր նպատակը քո բարեկեցությունը չէ, մենք այս վերջի ժամանակները մոտ 2 ամիս առաջ էր կարծեմ, եղանք մի հատ կոնֆերանս, որտեղ որ վարողը պատգամախոս կեդաշկիր միամ հարց տվավ, սավ Հիսուսը մեզի բարեկեցություն չի խոստացել, այո Հիսուսը խոստումներ տվել է, Հիսուսը խոստացել է օրհնել, բայց Հիսուսը ասում է աշխարհի մեջ նեղություն կունենաք, բայց քաջասիր դերեք, ես հաղթել եմ աշխարհին, կլինեն նեղություններ, բայց կա հաղթանակ, կլինեն դժվարություններ, բայց կա հաղթանակ, ու կարևոր է, որպես ամեն մեկս այս խոսքը կարևորենք մեր մեջ, տիրոջ խոսքը կարևորենք մեր մեջ, որպես մեր կենսակերպը դառնա, անկախ ամեն ինչից, հանգամանքները ըմբես են, որ դու եկեղեցի չես կարող գալ, դու քո հոգևոր ընտածքիդ մեջ ես,
Դու Աստծո առաջ քո հավատարմության դուխտը կպահես։ Ամեն օր տիրոջ խոսքը կկարտաս, ամեն օր աղոտքի մեջ ես։ Քո ունձադ ու զոհաբերությունդ հադուկ դու կառանձնացնես։ Քո նվիրումը դու Աստծո առաջ է։ Դու պատրաստ ես նորից ու նորից մարդկանց կանգնելու ու քաջալերելու, երբ որ այդ տիրոջ խոսքը քո համար կենսակերպ է, անկախ իրավիճակներից դու այդ սուրը կկիրառես։ Անկախ իրավիճակներից այդ խոսքը քո մեջից սկսե գփխել, որովհետև երբ որ մենք խոսում ենք ու մեր միջից կյանքի ջրի աղբյուրներ կփխե, հենց նաև այդ կյանքի ջրի աղբյուրները հենց այդ խոսքն է։ Կուզենամ մեկ համարել նայենք ու վերջացնենք Երեմիա մարգարության առաջի գլուխ 17-րդ խոսքը։ Մենք տեսնում ենք, թե Աստված ինչու համար է Երեմիային կանչել եւ իրա նպատակը որն է։ Գիտեք, շատ անգամ հոգևորի կյանքի մեջ եղած ամենաահկադիկ մտածելակերպը գիտեք որն է։ Ահկադիկ բառը, երբ որ ասեմ, իմ կարծիքով պարզ է, այսինքն ամենախղճուկ, ամենաթշվառ, ամենայն դժվար, ամենակարիկավոր վիճակի մեջ գտնվելը։ Գիտեք որն է ամենաահկադիկ մտածելակերպը, որը ցավոք սրդի շատ քրիստոնյաներ ունին իրանց կյանքի մեջ։ Երբ որ մարդ կմտածի, Աստված իրան կանչել է, որպեսզի ինքը փրկվի ու վերջ։ Աստված ինձ կանչեց, ես է արձագանքեցի, հմ ես փրկված եմ, տես շնորհակալ եմ քեզանից։ Այո, տես շնորհակալ եմ քեզանից, որ մեզի փրկել ես։ Բայց դիք ամենաահկադիկ մտածելակերպն է։ Աստված չի կանչել մենակ քեզի փրկվելու ու վերջ։ Աստված քեզի կանչել է փրկվես, որպես քո միջոցով ուրիշները փրկվեն։ Քո միջոցով քո ընտանիքը օրհնվի, քո միջոցով քո ազգը օրհնվի։ Ես հիշում եմ տարիներ առաջ մի ամհայտնություն, երբ որ ես առա իրականում Տեր ընձ հետ խոսած ասելով, ամեն մեկին որ գնայես իրանց հետևում տես հայրավոր մարդկանց, հայրավոր փրկվածներ, ու իմ հայացքս փոխվավ ձեր հանդեպ։ Երբ որ ես գնայեմ ամեն մեկիդ, ձեր հետևում կտեսնեմ հայրավոր փրկված մարդիկ։ Իհարկե շատ անգամ էլ երևույթի մեջ չեմ տեսնի, բայց այն ճիկերս կտնեմ հավատալու, այն ճիկերս կտնեմ հավատալու, որ այդ հայրավորները իրականում կան։ Այսինքն Աստծո գերագույն նպատակը այն չէ, որ դու ունենաս ու վերջ, դու ունենաս ու սահմանափակվիս։ Արեք նայենք Երեմիա մարգարության առաջի գլուխ 17-րդ խոսքը, որի մեջ Աստված իրա շուրթերը մաքրեց, իրան իշխանություն տվավ, իրան զորացրեց, իրան խրատեց ասելով, «Եշպեք մի ասա, որ դու փոքր ես»։ Իրան տեսիլքներ ցույց տվեց, այդ ամեն ինչից հետո հետևյալը կսե, «Բայց դու մեջքդ քո դեպնդիր եւ վեր կաց ու ասա նրանց, ամեն ինչ, որ ես քեզ հրամայում եմ»։ Նրանց երեսիս մի վախենա, որ մի գուցե քեզ վախեցնեմ նրանց առաջին։ Գիտեք, հետաքրքիր է, ուղղակի Աստված ասում է, Աստված այդ ամենը տալիս է, որպես դու վեր կենաս եւ հրճագես, վեր կենաս եւ ասես։ Գիտեք, հայդության կրկի մեջ, երբ որ մենք աշտում ենք, Հիսուսի պերանից այդ սուրն է դուրս գալիս, մեկ ուրիշ համարի մեջ մենք աշտում ենք, որ այդ սրով ինքը երկաթե գավազանով հովում էր ազգերը, այդ սրով ինքը պատերազմում է, այսինքն այդ սուրը նպատակ ունի։ Եթե տիրոջ խոսքը սուր է մեր ձեռքերի մեջ, ուղղակի այդ սուրը ունենալու համար չէ, այդ սուրը վերբարձրացնելու համար է։ Ու Աստված Երեմիա մաշկարային ասում է, «Վեր կաց և ասա այն, ինչ ես ասում եմ քեզ»։ Այսինքն հրճագել Աստծո կամքը, հրճագել Աստծո նպատակները։ Գիտեք, այդ հրճագումը կարևոր է, որպեսզի առաջինը սկսվի մեր ընտանիքից, մեր իրավիճակներից։ Երբ որ իրավիճակը աստվածային չէ, ուղղակի խոսա իրա վրա, «Տեր Հիսուսյանով ես իրավիճակը թող փոխվի»։ «Տեր Հիսուսյանով ես ես խնդրի ու դժվարության վրա կխոսամ լուծում, կխոսամ լույս Հիսուսի անունով»։ Ուղղակի սկսե հրճագել, սկսե լուսավորել քո շուշ բոլորդ, քո շրջապատը լուսավորե քո ընտանիքը։ Գիտեք, իրականության մեջ, եթե մենք հատուկ նման սեմինար ունենանք ու մենք խոսանք մեր տներից, մեր ընտանիքից, ինչքան խնդիրներ կա մեր ընտանիքի մեջ, ամեն անգամ վեճը, ամեն անգամ սխալ մարդու ներգաղությունը, ամեն անգամ սխալ հրճագումների ազդեցությունը մեր տների մեջ ինչ որ հետքեր կթողա, իսկ ով պդի մաքրե այդ հետքերը, ով պդի այդ խավարի վրա լույս խոսա։ Գիտեք, ամեն անգամ անգամի մոտ մեր ժամանակ սովորություն էր, երբ որ կմտնենք ինչ որ տեղ, անգամ կեշտանք հաց ուտելու, անգամ միան միջավայր, ուրտեղ որա ես կմտնե, ես կսեի կաղոտել, «Տեր, մաքրե ես տարածքը»։ Ինչ մարդս ես մտե, դեղ նստե հաց է կերե։
Ինչ մարսես մտել է այդեղ։ Ու մենք երկու ժամ պիտի այդեղ նստենք ու պիտի զրուցենք, պիտի հաց ուտենք եղբայրներով միասին կամ ում հետ օրա այն տեր մաքրե այս տարածքը։ Այո, քո տունը լուսավորվելու կարիք ունի։ Ինչի համար, որովհետև մարտիկ են եկել սխալ բաներ են բերել։ Գիտեք, անգամ երբև է նկատել եք, ինչ որ մեկը կուկաց էր տուն կնստի ուղակի մի ամսուշ կխմեք էր տա, հետո ամուսիններով կվիճեք, հետո երեխեքը խառնվան իրար, հետո ինչ որ բան են չէ, գիտեք, միք մեղադրեք այդ մարտուն, բայց ինքը սխալ ներկայության մեջ է, ու այդ սխալը կմտցնեք ու տունդ, ու երբ որ դու այդ սուրը չես օգտագործե, հենց քո տանդ մեջ, այդ սխալը սկսեք աճել քո տանդ մեջ, քո տան մթնոլորտի մեջ այդ սխալը սկսեք աճել, ու մենք իրականում կարիք ունենք տիրոջ խոսքի սուրը ունենանք առաջինը մեր շրջապատը լուսավորելու համար, մեր շրջապատը ազատագրելու համար, հետո մեր ընտանիքի անդամներին, հետո աստիճանաբար ավելի ավելի տարածվինք, ավելի ավելի մեր սահմանները լայնացնենք, ինչու համար, որովհետև տիրոջ նպատակը մենք չենք, տիրոջ նպատակը մեր շրջապատող մարդիկ են նաև։ Ու երբ մենք գիտակցենք այս ամենը, ուղղակի մենք հավատքով կկանգնենք, ու այդ պատճառով տիրոջ խոսքը Երեմիային գսե, հիմա մեջքդ կոտե պնդիր, վեր կաց ու արա քո հրճագումը, մեջքդ կոտե պնդիր, վեր կաց և ասա այն ամենը, ինչ ես քեզ ասում եմ։ Շատ անգամ ինչու համար դու կտեսնի սխալ ու դու չես կարողնի իրավիճակ փոխելու, որովհետև այդ խոսքը զորությունով չէ քո մեջդ, քո կենսակերպը չէ, դու ավելի շատ գլուխդ կթեքես ու կանցնես, անգամ քո անձնական կյանքի մեջ կտեսնիս դժվարություններ, դետեր, ողորմություններ, ինչ ենեմ, չեն հասկնա, դետեր, օգնե, ինչ ենեմ, ուղղակի դատարե ունենալ ես մտածելակերպը։ Տերեք ուզենա, որպես դու սպառաս ինձ տիրոջ խոսքով, տերեք ուզե, որպես դու կաղնիս պատերազմի համար, կաղնիս ու այն խոսքը, որը տիրոջ սուրն է, տիրոջ սպառազինությունն է, քո ձեռքերիդ մեջ ուղղակի վեճ բարձրացնես։ Հեսուի կրկի մեջ, երբ որ մենք այդ պատմությունը ես հիշադակեցի, ընտանը մեկ երկու խոսք, գիտեք, ընտանը հաջորդ պատերազմի ժամանակ Հեսուն գրավեց երեկովը, ինչու համար, որովհետև մեկը կար, ում ձեռքին սուր կար, ու ինքը իր ձեռքը վեր էր բարձրացել, ու Հեսուն տեսավ այդ մեկին, ով Աստծո զորավարն էր, ով Աստծո զորավորն էր, ով Աստծուց հրեշտակ էր ուղարկված, ու մենք ամեն մեկս, երբ որ ամեն անգամ տիրոջ խոսքը որպես սուր մեր ձեռքերի մեջ, ուղղակի վեր կբարձրացնենք իրավիճակների մեջ, մենք հաղթանա գործնություն կտեսնենք։ Երբ որ մենք ընդունենք տիրոջ խոսքը, կհավատանք այդ խոսքին, այդ խոսքը կդառնա մեր կենսակերպը, ու մենք համարձակությամբ կկիրառենք այդ խոսքի զորությունը, մենք հաղթանակներ ու օրհնություններ կտեսնենք։ Տերը մեզի կանչել է հաղթանակների համար, Տերը մեզի կանչել է հաղթող եղնելու համար։ Հովանու թղթի մեջ, կարծեմ 5-րդ գլուխ 4-րդ խոսքն է, հետևյալն է ասում, կուզենամ ես մի խոսնեք աշտամ ու կաղնինք աղոտկի, առաջի թուղթ Հովանու, առաջի Հովանու թուղթ 5-րդ գլուխ 4-րդ խոսքը, որովհետև ամեն ով որ Աստծուց է ծնված, հաղթում է աշխարհին, և սա է հաղթությունը, որ աշխարհին հաղթում է, այսինքն մեր հավատքը, և ով որ հաղթում է աշխարհին, եթե ոչ նա, որ հավատում է, թե Հիսուսը Աստծո որդի է, հավատում ես, որ Հիսուսը Աստծո որդի է, դարձրա տիրոջ խոսքը քո կենսակերպը, ու կհաղթես աշխարհին, կհաղթես իրավիճակներին, ինչու համար, որովհետև տիրոջ խոսքի հետ մեկացած ես, որովհետև տիրոջ խոսքը քո համար հանդերձից էլ ավելի է, հանդերձից էլ կարևոր է, ու դու կկարևորես այդ խոսքը այդ խոսքի մեջ հարատևելու համար, այդ խոսքի մեջ ապրելու համար։ Ուզում եմ միասին կանգնենք աղոտկի, ուղղակի մեր ամեն մեկի աղոտկը թողնի հետևյալը, Տեր, կերագրիր ինձի քո խոսքով, Տեր, քո խոսքը թող դառնա իմ կենսակերպս, քո խոսքը թող սրիպես վեր բարձրանա իմ ձեռքերիս մեջ, Տեր, շնորհակալ ենք քեզանից, Հավիտենական Աստված, մենք օրհնում ենք քեզ, մենք բարձրացնում ենք քեզ, մենք մեծարում ենք քեզ, դու ես մեր վեմը, դու ես մեր օրհնության աղբյուրը, Տեր,
սիրելի Սուրբ Հոգի, կյանքի և զորության Հոգի, խնդրում եմ, որպեսի քո խոսքը դու քո եկեղեցու մեջ, ամեն մեկի կյանքի մեջ կենսակերպ դարձնես. Քո խոսքը թող լինի մեր ամեն մեկի բաժինը, քո խոսքը թող լինի մեր ամեն մեկի ժառանգությունը. Կերակրիր մեզ քո խոսքով, կերակրիր մեզ քո հավիտենական կյանքի խոսքերով Տեր, թող մեր համար քո խոսքը լինի այնքան կարևոր, ինչպես որ Պետրոսը գիտակցեց հայտարելով, որ քո մոտ հավիտենական կյանքի խոսքեր կան. Թող քո խոսքը լինի մեր համար այնքան կարևոր, որ դու հայտարեցիր, որ քո խոսքը հոգի և կյանք է։ Եթե դու ունես քո մեջ Տիրոջ խոսքը, այդ կյանքը ավելի կբխի քո մեջ, հոգիդ ավելի կենթանի կլինի։ Տեր, շնորհակալ ենք քեզանից, մենք օրհնում ենք քեզ, խնդրում ենք, որպեսզի ամեն մեկին այստեղ գտնվող Տեր, դու անցկացնես քո խոսքի պատրաստությունով այս, քո խոսքը ամեն մեկի համար դառնա ամեն օրվա կերակուրը Տեր, որպես կարողանանք մենք իշխանության սուր բարձացնել իրավիճակների մեջ այս, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք հավիտենական Աստված,